Ձեզ բարով վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հերթական արտահայտումության կապակցությամբ, բայց մինչև հանդիպում ես ուզում եմ կիսվել երեկվա Հայաստանի Հանրապետությունում կայացած Սարդարապատում միջոցառման կապակցությամբ, երկայն խորհրդանշական օր է, որտեղ Հայաստանի Հանրապետության անկախ Հանրապետության այս ժամանակահատվածում իհարկե մենք հերոսացման առիթ շատ ենք ունեցել, բայց ունեմ այդպիսի աջակցություն, որը մենք արձանագրել ենք հունիսյան օրերին Տավուշում, և արդյունքում այդ ծանոթանալով մեր այդ հերոսների, իրական կենդանի հերոսների ստեղծագործությանը, ակամայից հիշել եմ 90-ական թվականները, պատերազմի ժամանակահատվածը, և նշեմ, որ դա մեր հերթական հաղթանակն է անկախության մեր տարիներին։ Տպավորված եմ, երբ այսօր ամբողջ օրը շփումների ժամանակ ես իմ գործընկերներին, մոտիկների հետ այն ապրումները, որը ունեցել եմ, կիսվում եմ և ուզում եմ նշել, որ հաջողված է եղել, որի կապակցությամբ ուզում եմ բոլորի շնորհավորել եմ, բոլորի շնորհավորել, դա հերթական ապացույցն է, որ ճանապարհը ճիշտ է, և նորից ուզում եմ ողջունել ձեզ Արցախի Հանրապետությունը, մենք նախանշել ենք այցելություններ ոչ միայն ինչպես լինում է բանակ, առաջնակից, նաև տնտեսական մեր խոշոր որոշ պրոյեկտներ, որը նաև համակարգաստեղծ պրոյեկտների ներից ներկայացել, որ ոչ միայն Արցախի տնտեսության, այլ իրենց նշանակությունների ներառում մեր ընդհանուր Հայաստան աշխարհի, այդու Հայաստանի Հանրապետության տնտեսական առումով։ Բարոյեք եկել։ Մեծ արգո պարոն նախագահ, շատ ուրախ եմ մեր հերթական հանդիպման համար, սա ձեր երթնակալության հնարավորությունից հետո առաջին իմացն է Արցախի Հանրապետություն, և իհարկե մենք մի շարք այցելություններ կունենանք, և նաև առիթ կունենանք քննարկելու տարածաշրջանում տեղի ունեցող պրոցեսները, ցավոք ռազմաքաղաքական իրավիճակը մեր տարածաշրջանում շարունակում է մնալ լարված, և ականատես ենք լինում սադրիչ գործողությունների, բայց մյուս կողմից մեր մարտավարությունը և ռազմավարությունը և մեր փոխգործակցության և մեր զարգացման ռազմավարությունը չի փոխվում, որովհետև ըստ էության այդ սադրանքները, որոնք տեղի են ունեցել և տեղի են ունենում, դրանք մեր հաշվով մենք կանխատեսել են մեզ համար, մենք բազմիցս քննարկել ենք հնարավոր պարամետրերը։ Իհարկե մենք համատեղ շատ մեծ օրակարգ ունենք, սկսած Հայաստանի զինված ուժերի և Արցախի պաշտպանության բանակի բնականոն զարգացումը, և իհարկե մենք նաև որոշակի պարտավորություններ ենք ստանձնել իրականացնելու համար Արցախում, նաև տնտեսական ոլորտում, էներգետիկ ոլորտում ունենք բավականին լայն օրակարգ, իհարկե ցավոք սրտի նոր տիպի կորոնավիրուսը համավարակը որոշակիորեն փոխեց տնտեսական տրամադրությունը, և մենք պետք է կարծում եմ ավելի շատ ջանք գործադրենք, որպեսզի տնտեսական տրամադրությունը ոչ միայն վերադարձնենք նախա համավարակային շրջանի, այլև շատ ավելի բարձր նոտաներ հաղորդենք։ Ուրախ եմ, որ ես էլ եմ համաձայն, երեկվա միջոցառումը շատ կարևոր էր, և ուրախ եմ, որ Ստեփանակերտում էլ համանման մի արարողություն ունենալու ենք, և իսկապես դա շատ կարևոր է, և կարծում եմ նման միջոցառումները, նման որոշումները մեծացնում են մեր ազգային համախմբվածության մակարդակը, և մեզ նոր ուժ և լիցք են տալիս, որովհետև մեր հերոսները, մեր կենդանի հերոսները, մեր նահատակները իհարկե այն ուղենիշն են, որոնց երազանքների և նպատակադրումների իրագործումը մեզ համար պիտի դառնա ամենօրյա խնդիր, իհարկե մենք պետք է հասկանանք, որ դա մեկ գործողությամբ չի տեղի ունենալու, պարզապես մենք պետք է լինենք հետևողակ։ Մի քանի նախադարձությամբ համարձվետ ուզենային են նշել, ներկայացնել տնտեսական իրավիճակը, իհարկե ամիջական Հայաստանի Հանրապետության կառավարությունների ձեր ղեկավարությամբ ստեղծած հնարավորությունը, ձեռնած հնարավորությունը թույլ է տալու տարին
փորձենք ափոփել առանց անկման, սա ես համար կլինի բավականին լուրջ հաջողություն։ Այս մյուս տարի արդեն երկնիշ թիմ միանգամից աճի տեր, հիմքում ունենալով այն ծրագրերը, որ այսօր սկսել են կյանքի կոչել ենթակառուցվածքների զարգացման, լայնածավալ ճանապարհաշինություն, ոռոգման համակարգեր, ջրագծեր, որոնք մեզ մեր հիմնական ուղղություններն են։ Արդեն սկսված է մեր ամենախոշոր պրոյեկտը, ոռոգման համակարգի արդիականացման զարգացման աշխատանքները սկսված են, և նախատեսում ենք 1.5 տարում ավարտել և լրացուցիչ այս փուլում 30-35,000 հեկտար ոռոգման հնարավորություն կայուն, իսկ նախանշված ծրագիրը նախագահի 40,000 ոռոգման ծրագիրն է, որը ոչ միայն տնտեսական ուսանիշներն են կարգավորելու, ինչպես քննարկել ենք անվտանգության համատեղ նիստին, այդ ընդհանուր մեր հայրենիքի պարենային անվտանգության խնդիրներ են լուծելու, շատ լուրջ հնարավորություն են ձեռնել և ծրագիրը մեկնարկած է։ Իհարկե դրանով չենք սահմանափակվելու, մենք վերամշակման մանավանդ արդյունաբերության ուղղությամբ ունենք էլի նախանշված ուղղություններ, մենք եղել ենք փոքր այդ պահածոյի գործարանում, որը ժամանակավոր դադարեցրել էր աշխատանքը տարբեր պատճառներով, այդ ընդհանուր սննդի վերամշակումն էլ լինելու է մեր գլխավոր ուղղություններից մեկ, այսօր արդեն հնարավորությունների փնտրում նոր շուկաներ ստեղծելու առումով, մանավանդ մեր Ռուսաստանի շուկային, որտեղ հնարավորություններ ավելի մեծ է, կա հայկական մեծ համայնք, որ առաջին սպառողն է հանդիսանում այս փուլում, բայց հետագայում նաև որակի և գնային առաջարկությունների առումով կփորձենք սպառողի բանալ լայնենք, սեգմենտը լայնենք։ Տանորաման նորմալ է ընդանում ամեն ինչ, իհարկե նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ամենօրյա օպերատիվ համագործակցության առումով և կառավարության ստորաբաժանումները միշտ օպերատիվ են արձագանքում և հնարավորության դեպքում աջակցություն են ցուցաբերում մեր բարձրացված հարցերուղությամբ, իսկ դա ամենագլխավորն է մեզ համար։